լավ չէր հեղեր էլի նորից։ Դուրստեղ արդեն մագարտակը հելավ ահագին, ինչպես միշտ։ Սկ հեջ լավ չապ հեղեր է։ Ուգա ու դեմք էդ պատկերծու հավասար էրն է, թերապարագը մի օվկյանոս կար։ Հելա պասար ստեղ։ Ստեղ փողոցը ահագին ցածր էր։ Ես կողմն է, հա Գյումրու Շիրազի փողոցն է, 16 փողոցը։ Ավտոներն անգամ չի դեն, կան առաջ, թե չէ, ես ավտոն տարավ Սուզանավ,